Ամառվա տապին ջրազուրկ են ողջիում մշակվող ծառ ու ծաղիկը մշակովի բույսերը, ողջման ջուր վերջին շրջանում ողջեցին հազվադեպ է տեսնում։ Ողջման ջուր չկա, չի ճան, ողջման բան տեսեք ձեր աչքով բույսին ծևը։ Այս գործ չջրվի, դորով մել արդեն։ Ինչ մեր կստանաս։ Ընդա կարտոշը ծաղդել է, ջուր է ուզում։ Ջուր չկա։ Կանալները 4-4 է։ Շատ ջուղի խմելու ջուրն են ձևը կանալն է։ Եթե ողջման ջրի խնդիրը համայնքում մի քանի օր է ինչ արկա է, ապա խմելու ջրինը ողջեցուն մշտապես է անհանգստացնում։ Տարիներ շարունակ նրանք խմելու ջուրը ձեռքով են կրելու անբարել, սակայն ավելի քան 2 ամիս է զրկված են նաև այդ հնարավորությունից։ 2 ամիս եղավ, գյուղապետը հետ աշխրվիգը, բայց դե անօգուտ։ Ինչով է պայմանավորված, որ չունեք ու հենց կոնկրետ 2 ամիս։ Դե երևի վտար է, վտարային է, էլի։ Ճշտում չկա ջրին։ Յուղապետն է տանջում է, ես շատ է լավ դիտեմ, ամբողջ օրն էլ միշտ էլ հետը, ես մանկուկամ, քանի անգամ է տեսել եմ, ջերմուղը գնացել է, բողոք է գրել ջրի համար։ Բողոք գրելը, սակայն հարցին լուծում չի տվել, ջրամատակարարման համակարգում վթար է տեղի ունեցել, ու ներկայում վթարավերացման աշխատանքներ են իրականացվում, եղել է պատասխանը։ Ախուրյան կետի տարածքով անցնող Ախուրյանի սահմանամերձ գյուղերի ջրամատակարարման համակարգը շարքից դուրս է եկել, այժմ ընկերության միջոցների հաշվին կատարվում է նշված տարածքի Ախուրյան կետի հունից տեղափոխման, ճրագծի տեղափոխման և նորի կառուցման, որից ծնվում է ողջի գյուղը։ Մինչ իրակ ջրմուղ կոյուղի փակ բաժնետ իրական ընկերությունը վթարավերականգնողական աշխատանքներ է իրականացնում, ողջեցին յուրաքանչյուր լուսաբացի մտածում է, թե ինչ կերպ է հայթայթելու օրվա խմելու ջուրը, թե աստված կամենա ու ջրի ճնշումը բարձր լինի, ապա գյուղի մի մասը, ինչպես իրենք են ասում, առաջին շարքի տների բնակիչները ջուր կունենան։ Վերջիններից բարեհոգի գտնվելու դեպքում նաև մյուսները մի քանի դույլ ջուր կվերցնեն համագյուղացիների բակերից, ավետիսյանների բակի ծորակն է, ջրաչափն էլ տեղադրված։ Ջուր եղած դեպքում այստեղ հեշտ է գոյանում։ Ջրի խնդիրն է, գյուղը ջուր չկա, կեսին կա, կեսին չկա։ Էն կողմից կերցանք ջուր բերեն, քուր ջան, երեխեն կբերե, բողոք է։ Շատ դժվար է ջուր կերելու, շատ դժվար է։ Լվար չես կրնա, այն է, լողնալ չես կրնա, կենցաղային բոլոր հարցերը այդ ջրերով է, որ նոր չես կրնա, հարավոտվանի կրեսկը մինչև կուկաս արդեն հոգնազես, մյուս գյուղի գործերն է չես կրնա, արդեն են հոգնազես։ Բնակիչները կենցաղային խնդիրները մի կերպ լուծելուց զատ նաև այլ մտածմունք ունեն, ոմանց համար միակ ապրուստի միջոց հանդիսացող անասուններն էլ են ծարավ, խոշոր ու մանր եղջերավորների համար էլ ջուր անբարելու այլ եղանակ են մշակել, ապավինելով անձրևաջրերին ու իրենց կենցաղի համար մեկ անգամ օգտագործված ջրին։ Անձրևի ջրով է, անձրևի ջրերը չկա անասունները, ծարավ տնեսն են, չկա ջուր, այնտեղից հնարավոր է, դա հորտերը ջրե ջուր չկա, կանալն է ջուր չկա, որ երեխեն ջարեկոն է։ Գյուղամիջում փորված ու երկարամյա պատմություն ունեցող ջրհորներն անգամ վաղուց դադարել են ծառայել իրենց նպատակին, ինչպես վստահեցնում է Շիրակ ջրմուղ կոյուղի փակ բաժնետիրական ընկերության պատասխանատուն, իրենք սպասարկում են Գյումրի և Մարալիկ քաղաքները և 36 գյուղական համայնք, խմելու ջրի խնդիր արկա է միայն ողջիում։ Հույսով ենք, որ գյուղի այդ ջրը ջրատարի վերանորոգումից հետո, որը քաշի մոտ մի 10-15 օրից հետո, անպայման համայնքի ջրամատակարարումը գոնե 80%-ով կապահովի, 80%-ը կունենան 24 ժամյա ջրամատակարարում։ Ալա Բաղդասարյան, Խաչատուր Գևորքյան, Ազդարար։